Արմավիրի մարզում ելակի բերքահավաքը 20 օր ուշ սկսվեց։ Գյուղացիներն ասում են, եղանակն այս տարի ելակի համար բարենպաստ չէր։ Ջերմոցային տնտեսությունները պահպանելու համար կրկնակի ծախս են կատարել։ Ապրիլի 2-րդ տասնորյակում քամիները վնասել են պոլիեթիլենային թաղանթներն ու ելակի չհասունացած պտուղները։ Գյուղացիները ստիպված են եղել ցանքատարածությունները 2-րդ անգամ թաղանթապատել, իսկ բույսը կրկնակի պարարտացնել։ Տիկինալինան 2000 քառակուսի մետր տարածքում ելակ է մշակում, անցյալ տարի օրական շուրջ 100 կիլոգրամ ելակ է հավաքել։ Այս տարի ցրտահարության հետևանքով առնվազն 3 բերքահավաք չի կատարել։ Առաջին բերքահավաքից էլ 3 տարա ելակ է ստացել 10 կիլոգրամ։ Գոնե մի 2 միլիոն պտի ստանայի, բայց նորմալի բան չկա, 2-ից չէ, շշերի հախը հազիվ տանք, ցելոֆանի փողը հազիվ տանք։ Ծախսերը հազիվ հանենք, հա։ Ելակի մշակությամբ հիմնականում զբաղվում են Էջմիածնի տարածաշրջանի գյուղացիական տնտեսությունները։ 32 ամյա Ժորա Ավետիսյանը Արցախից է Գեղակերտ տեղափոխվել, հողատարածք է վարձակալել եւ ելակի ջերմոց հիմնել։ Մտահոգված է, բերք չկա, պարտքով կատարած ծախսերն էլ չի կարող վճարել։ Ծախսը հաստատ չի անելու։ Իսկ այդքան շշին, ցելոֆոնին սաղ փող այդի։ Ալինայի կարծիքով ելակի մշակությամբ զբաղվելը ձեռնտու է, եթե եղանակը բարենպաստ է լինում։ Այս տարի բացի բերքատվության պակասից նաև պարարտանյութն ու պոլիեթիլենային թաղանթներն են թանկացել, իսկ ելակի սակագինը դրանից չի փոխվել։ Վաճառվում է 3 կիլոգրամանոց տարաներով 1 տարան 3-ից 5000 դրամով ըստ որակի։ Այնքանով որ իրա ծախսերը հանենք ու վերջ, բայց դրանից հետո էլով կմշակի հող։ Դե այսօր եմ հավաքել 10 ջերմոց ունեմ, 10 ջերմոցից 3 ամանային է։ Արմավիրի մարզում ելակի մշակությամբ ավելի շատ զբաղվում են Գեղակերտ, Տարատաշեն և Արշալույս համայնքների գյուղացիական տնտեսությունները։ Մարզի գլխավոր գյուղատնտեսի խոսքով ելակի ցանքատարածությունները տարից տարի ավելանում են։ Այս տարի շուրջ 350 հեկտար ելակի ցանքս է կատարվել։ Ելակի ցրտահարության մասին մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետը ահազանգ է ստացել։ Ապրիլի 13-ից 14-ի գիշերը մարզում տեղի ունեցավ ցրտահարություն, որը ըստ համաձայն մեր Հիդրոմետ հենակետի, որը տեղակայված է Նորապատ համայնքում, այդ գիշեր արձանագրվել է -4 գետնի մակերեսին և -1.5 օդում։ Բնականաբար նման ջերմաշանի պայմաններում նաև որոշակի ցրտահարության դեպքեր են արձանագրվել նաև ելակի բերքի առումով, հատկապես վնասել է այդ ժամանակային ընթացքում ծաղկած կոկոմաբույլերը։ Արթուր Այվազյանի տեղեկանում ենք, որ ցրտահարության վնասի չափերը պարզելու նպատակով կազմվել են համայնքային հանձնաժողովներ, որոնք շարունակում են ուսումնասիրությունները։ Ելակի բերքահավաքը Արմավիրի մարզում կշարունակվի մինչև հունիսի վերջը։ Ամռան ամիսներին ըստ գյուղացիների ելակի գինը կրկնակի նվազում է։ Ալթարուստայ ընկերություն Ռեգիոն 5+ համար։